Հարգելի հայրենակիցներ, վարչապետ Նիկոլ Փաշինյանի պաշտոնական այցը Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում մոտենում է իր ավարտին եւ այցի արդյունքների ամփոփմամբ պարոն վարչապետը կպատասխանի լրագրողների հարցերին։ Եվ առաջին հարցը հանրային հեռուստաընկերության համաձայն։ Պարոն վարչապետ, սա ձեր երկրորդ պաշտոնական այցն է Գերմանիա։ Այս այցի ինչպես է գնահատում այս այցը, ինչ կարևոր արդյունքներ կառանձնացրել։ Նշվեց Հայաստանի եւ Գերմանիայի միջև վիճակագրի մասին, բայց ինձ մանրամասն ինչ է ենթադրում այն եւ ինչ ակնկալիքներ կարող են ունենալ այս հաստատում։ Ես ճիշտն ասած հիշում եմ, որ սա ինձ 4-րդ պաշտոնական այցի մասին է խոսքը, առաջինը 2019 էր։ Գոնե հիշում եմ, որ Գերմանիայի կանցլերի հետ իր նստավայրում արդեն 4-րդ հանդիպումն է եւ իհարկե գուցե կարգավիճակների հարցում մի քիչ սխալվեմ, բայց 4-րդ այցն է։ Ինքը 4-րդ անգամ է, որ ես կանցլերի հետ իր նստավայրում հանդիպում եմ եւ իհարկե այո ռազմավարական օրակարգի մասին փաստաթուղթ ենք ստորագրել։ Դա նախ առաջինը արտահայտում է այս ընթացքում մեր ունեցած հարաբերությունների բարձր մակարդակը։ Գիտեք, որ Եվրոպական միությունում Գերմանիան Հայաստանի թիվ 1 առևտրատնտեսական գործընկերն է, բայց նաև մենք այդ տնտեսական համագործակցության կառուցվածքը փոխելու շուրջ ենք աշխատում մեր տնտեսական հարաբերությունների դիվերսիֆիկացիայի օրակարգի շրջանակներում եւ ճիշտն ասած այցի արդյունքներով նաև նոր հորիզոններ են բացվում եւ տեսնում ենք մեծ պոտենցիալ համագործակցության այնպիսի ճյուղերում, որը մեր տնտեսության համար նախկինում չի եղել, զուգահեռ, եթե այսպես ասենք, ավանդական ճյուղերի հետ կապված, մասնավորապես մենք հիմա նաև որոշակի ծրագրեր ենք անում, որպեսզի Եվրամիության դեպի երկրներ Հայաստանի արտադրանքի արտահանման հարցում աջակցեն գործարարներին։ Վերջերս կառավարությունը մի այդպիսի ծրագիր ընդունեց, որտեղ մենք նաև մաքսային ընթացակարգերի հետ կապված աջակցություն ենք ցուցաբերում արտահանողներին, ովքեր դեպի Եվրամիություն արտահանում կսկսեն։ Գիտեք, շատ լրջանում է նորագույն նոր տեխնոլոգիական լուծումների հետ կապված համագործակցության հնարավորությունը։ Մասնավորապես Համբուրգում մեծ հետաքրքրություն կա կանաչ ջրածնի վերաբերյալ եւ ասեմ նրանց համար, ովքեր կանաչ ջրածին տերմինը պարզաբանման կարիք ունի, արևային էլեկտրոէներգիան օգտագործվում է ջրածին արտադրելու համար, իսկ ջրածինը արդեն օգտագործվում է որպես վառելիք եւ հիմա նաեւ Եվրոպական միությունը ծրագրեր ունի Կենտրոնական Ասիա, Հարավային Կովկաս, կանաչ ջրածնի արտահանման կամ ներմուծման իրենց պարագայում ուղիներ ստեղծել եւ մենք այցի արդյունքներով հասկացանք, որ պետք է շատ մեծ ուշադրություն դարձնենք այս ոլորտին։ Լավ լուրն այն է, որ դեռ նախորդ տարի կամ գուցե մի քիչ էլ առաջ ես կանաչ ջրածնի արտադրության հարցերը ուսումնասիրելու հարցով աշխատանքային խումբ եմ ստեղծել եւ այդ խումբը իմ նախորդ այցից հետո պայմանավորվածություն ձեռք բերվեց, որ գերմանական Fichtner ընկերության հետ համագործակցություն է ծավալվելու։ Զուգահեռ նրան հիմա գիտեք նաեւ, որ Հայաստանում արևային էներգետիկան շատ լուրջ զարգացում է ապրած։ Մենք հիմա փաստորեն արևային կայաններ իրենց հզորությամբ երրակի անգամ ավել են մեր ատոմակայանից, բայց նաև շատ կարևոր է, որ մենք կուտակիչ կայաններ ստեղծելու հնարավորություն ունենանք, որովհետև արևային էներգիան լավ է, բայց ինքը գիշերը չկա, պետք է ցերեկը կուտակել իրեն գիշերը օգտագործելու համար, ինչը շատ մեծ հեռանկարներ է բացում առաջինը մեր երկրի էներգետիկ անկախությունը ապահովելու համար եւ էլեկտրոէներգիայի արտահանման շատ մեծ պոտենցիալ կա։ Նույն իհարկե բնականաբար քննարկել ենք թրիփուղի նախագծի հետ կապված հարցերը, խաղաղության հաստատման համատեքստում նոր տնտեսական հնարավորությունները, արդեն այն թեման, որ Ադրբեջանի տարածքով դեպի Հայաստան գնացքներ են գալիս, որ մենք սպասում ենք նաև, որ Թուրքիայի սահմանի բացման ուղղությամբ աշխատանքները արդյունք կտան,
Համբուրգի նավահանգիստը ներգրավվում է եւ հետաքրքրված է Գյումրիում 4 նավահանգիստ ստեղծելու նախագծի հարցում եւ իրենք արդեն ներգրավված են եւ այսօր էլ վերահաստատեցին, որ այդ հետաքրքրությունը առավել եւս հիմա տարածաշրջանային նախագծերի համատեքստում ավելի է ակտիվացել եւ այդպես շարունակ։ Այսինքն իրականում հիմա ես տենց ձեր հարցին, այսինքն դեռ չեմ էլ հասցրել ամփոփել, ձեր հարցը առիթ էր, որ մտքումս ամփոփեմ ահագին ծանրակշիռ թեմաներ եւ օրակարգ է ձևավորվել այցի արդյունքներով։ Հաջորդ հարցը առաջն է։ Պարոն վարչապետ, Հայաստանը ոչ միայն Գերմանիայի հետ վերջին շրջանում այսպես ինտենսիվ ռազմավարական համագործակցության հուշագրեր է ստորագրում մի շարք երկրների հետ, վերջերս էլ Հայաստան-Եվրամիության գործընկերության ռազմավարական օրակարգը հաստատվեց եւ հարց է առաջանում. երբ է Հայաստանը ի վերջո պատրաստվում դուրս գալ Եվրասիական տնտեսական միությունից եւ Եվրամիության հետ ասոցիացման համաձայնագրի վավերացման ինչպիսի այսպես գործընթաց կարող ենք առաջիկայում տեսնել եւ ընդհանրապես Հայաստանի երբ է պատրաստվում Եվրամիության անդամակցության պաշտոնական դիմումներ կայացնել Եվրամիության։ Ընդհանրապես գիտեք, ես ձեզ ուղղ ասեմ, այդ հարցը քննարկվում է անընդհատ Եվրասիական տնտեսական միությունից դուրս գալը ինքը նպատակ չի, բայց մյուս կողմից Եվրամիության անդամ դառնալը նպատակ է եւ ես երեք էլ դա այդ հանդիպումը երևի հրապարակային չի եղել, այդ հարցը էլի հնչեց, մենք հասկանում ենք, որ Եվրամիության եւ Եվրասիական տնտեսական միության միաժամանակյա անդամակցությունը հնարավոր չի եւ մենք հասկանում ենք, որ կա ինչ-որ մի կետ, որ պետքա որոշում կայացնել, բայց այսօր այդ կետը չի, այսինքն այսօր նման որոշում կայացնելու անհրաժեշտություն չկա, այսինքն դա ճաշակային որոշում է, եթե չկա այսօր այդ որոշումը կայացնելու անհրաժեշտություն, ինչի համար կայացնենք այդ որոշումը։ Այսինքն երբ որ կգա այդ որոշումը կդառնա, որ եկել ենք հասել ենք այդ կետին եւ պետք է որոշում կայացնենք, այդ ժամանակ կկայացնենք որոշումը։ Հիմա բայց հարց առաջանում, ինչ ենք մենք ընդունել Եվրամիության անդամակցության գործընթաց սկսելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Ես բազմիցս եմ ասել, որ դա առաջին հերթին մեզ համար լրացուցիչ խթան է, որ մենք ժողովրդավարական բարեփոխումները շարունակենք եւ մեր լրացուցիչ խթան ունենանք բոլոր ոլորտներում Եվրամիության ստանդարտներին համապատասխանեցնելու, որովհետեւ ինչա նշանակում լինել Եվրամիության անդամ պետություն։ Դա նշանակում է առաջին հերթին բոլոր ոլորտներում սկսած մարդու իրավունքներ, անկախ դատական համակարգ, տնտեսություն, քաղաքական ստանդարտներ, սննդի անվտանգության ստանդարտ եւ այլն համապատասխանել Եվրամիության չափանիշներին։ Այսինքն, քանի դեռ մենք օբյեկտիվորեն այդ չափանիշներին չենք համապատասխանում, մենք չենք կարող Եվրամիության անդամ դառնալ։ Հետևաբար, այդ ճանապարհին առաջին խնդիրը Եվրամիության ստանդարտներին համապատասխանող երկիր ունենալն է։ Հիմա երբ որ մենք կլինենք այդ կետում, մենք կդիմենք Եվրամիությանը անդամագրվելու հարցում։ Իհարկե այդտեղ միջանկյալ հանգրվաններ կան, բայց ես հիմա հարցին կարճ պատասխանելու համար ես ընդհանուր պատկերն եմ ներկայացնում։ Երբ որ մենք դիմենք Եվրամիության անդամ դառնալ, այդ կետին հասնելուց հետո, մենք դրանից առաջ իմաստ չունի, որ դա անենք, երկու տարբերակ կա, մեզ կամ կընդունեն Եվրամիության անդամ, կամ չեն ընդունի Եվրամիության անդամ։ Ընդ որում կարող է լինել, որ Եվրամիությունը որոշի, որ ինքը այլևս չի ուզում ընդլայնվել, կամ քաղաքական այլ իրավիճակ լինի եւ այլն։ Հիմա մեր պլանի էությունն այն է, որ մենք այդ կետին, երբ որ հասնենք, անկախ նրանից մեզ կընդունեն Եվրամիություն, թե չեն ընդունի, մենք շահած դուրս գանք։ Որտեւ եթե այդ պայմաններում մենք կդառնանք Եվրամիության անդամ, շատ լավ։ Եթե չենք դառնա, էլի շահած կլինենք, որովհետև կունենանք եվրոպական Եվրամիության ստանդարտներին լիարժեք համապատասխանող պետություն։ Հիմա վերադառնալով ձեր հարցին, էլի եմ ասում, ես այստեղից իմիջայլոց մեկնում եմ Մոսկվա, որտեղ պետք է մասնակցեմ Եվրասիական տնտեսական միության միջկառավարական խորհրդի նիստին։ Հիմա մենք խորացնում ենք հարաբերությունները Եվրամիության հետ, եւ ես այստեղից մեկնում եմ Մոսկվա։
Հիմա կա անհամատեղելիություն, թե չկա։ Եթե ակնհայտորեն չկա, որովհետև երկուսն էլ իրականության մեջ տեղի է ունենում։ Երբ որ կգա այն կետը, որ մենք հասկանանք կա անհամատեղելիություն, այդ ժամանակ ինչ որոշում կմտածենք, ինչ որոշում կայացնենք եւ այն որոշումը, որը կբխի Հայաստանի Հանրապետության պետական շահերից կկայացնենք։ Դիսկոմֆորտ չի։ Բացարձակապես ինչի է դիսկոմֆորտ։ Ընդհակառակը, ես ձեզ ավելին ասեմ, ընդհակառակը, դա երբ որ մենք ասում ենք, տեսեք, շատ հետաքրքիր բաներ են տեղի ունենում Հայաստանում։ Երբ որ մենք ասում ենք բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականություն, որտեղ ասում են դա անհնար է։ Հիմա ընդհակառակը կոմֆորտ է ցույց տալու համար, որ դա ոչ միայն անհնար չի, այլև իրականություն է։ Այսօր եկեք հենց մի հատ 2025 թվականը փորձենք ամփոփենք։ Եկեք իմ այցերի աշխարհագրությունը նայենք։ Որտեղից սկսենք։ Շատ մեծ։ Ասենք լավ, Մոսկվա։ Սկսենք Մոսկվայից։ Վաշինգտոն, Պեկին, Տոկիո, Ստամբուլ։ Հյուրընկալել եմ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահին, Ֆրանսիա, Գերմանիա, Ղազախստան։ Այսինքն ըստ էության մի հատ աշխարհագրությունը նայեք։ Շարմ էլ Շեյխ, Աբու Դաբի, եւ էլի այնքան են որ Դանիա, այսինքն հենց այդ բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականությունը, դա իրականություն է։ Եվ Վրաստան, որ այդ թվում տարածաշրջանացման քաղաքականությունը 2021 թվականի կառավարության ծրագրում, որի մասին շատ խոսում են, հատուկ բաժին կա տարածաշրջանացում։ Ես այս տարի մեր հարևան բոլոր երկրների ղեկավարների հետ ունեցել եմ հանդիպումներ եւ շփումներ։ Ընդ որում աշխատանքային կամ պաշտոնական այցի ոտքի վրայի խոսակցություններ էլ եղել, բայց նաեւ աշխատանքային եւ պաշտոնական այցերի շրջանակներում։ Այս տարի մեր արդեն 2 պաշտոնական պատվիրակություն Ադրբեջան է մեկնել։ Եվ առաջիկայում նաև համոզված եմ ադրբեջանական պատվիրակություններ կգան։ Այս տարի Ադրբեջանով գնաց կամտել Հայաստանի Հանրապետություն։ Հիմա ես մամուլում կարդում եմ, որ քննարկվում է նաև նավթամթերքի ներկրման հարցը։ Այսինքն սա բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականությունն է, որ մենք ի վերջո հաջողություն, ինչի ենք այդ հաջողությունից ուզում հրաժարվել։ Ինչի ենք ուզում այդ հաջողությունից հրաժարվել։ Պետք է այս հաջողությունը զարգացնել։ Մենք այն ժամանակ էլ ասում ենք, մենք Եվրամիության հետ հարաբերությունները չենք զարգացնում ի հեճուկս Ռուսաստանի կամ ԵԱՏՄ-ի։ Ասում էին այդ ոնց կարող տեցել, էսենց։ Հաջորդ հարցը Արմանպրես։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, մեր տարածաշրջանում ճանապարհների ենթակառուցվածքների ապաշրջափակման համատեքստում Գերմանիան ինչ ներդրում կարող է ունենալ հայ-թուրքական սահմանի բացման գործում, կանցլերը նաև այդ մասին ընդգծեց ասուլիսի ժամանակ կարծես։ Նու, էլի 1000 ներողություն եմ խնդրում 10 անգամ, որ ես դիտարկում անում եմ իրական խոսքը Հայաստան-Թուրքիա սահմանի մասին, որովհետև մենք հայ-թուրքական սահման գոյություն չունի ուղղակի։ Կա Հայաստան-Թուրքիա սահման։ Գիտեք ինչ, իհարկե դա երկկողմ հարաբերությունների հարց է։ Հայաստան-Թուրքիա սահմանի բացումը, բայց նաև ցանկացած երկկողմ հարաբերություններում միջազգային մթնոլորտը շատ կարևոր է։ Շատ կարևոր է, որ միջազգային հարաբերություններում միջազգային գործընկերները ստեղծում են մթնոլորտ, երբ որ այդ քայլի հասունացմանը նպաստում են, եւ նաև այս առումով թե Գերմանիան, թե մյուս երկրները իհարկե իրենց աջակցությամբ, գործընթացի նկատմամբ հետաքրքրվածությամբ իմիջայլոց ասեմ ձեզ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումը եւ սահմանի բացումը հիմա բոլորովին ուրիշ համատեքստ է ստացել, որովհետեւ նաեւ խաղաղության խաչմերուկի եւ թրիպ ուղի նախագծի շրջանակներում հիմա Հայաստան-Թուրքիա սահմանի բացումը նշանակում է կենտրոնական Ասիայից Եվրամիություն երկաթուղային կապի
հաստատում եւ ոչ միայն երկաթուղային, ավտոտրանսպորտային կապի հաստատում, նշանակում է նոր խողովակաշարերի հնարավորություն, նշանակում է նոր էլեկտրահաղորդման գծերի շարունակության հնարավորություն։ Մենք խոսում ենք կանաչ ջրածնի մասին, այսօր ինձ համար վերջնական համոզմունք ձևավորվեց, որտեվ էդ էլ կա, որ նախագծեր են լինում, որ մտածում ես լավ դա ինչքանով է իրատեսական։ Այսօր ինձ համար ակնհայտ է, որ Կենտրոնական Ասիայից Եվրոպա մի ապագայում մի X պահի անպայման ջրածնի կանաչ ջրածնի խողովակաշար է գալու։ Հիմա Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումը եւ սահմանի բացումը նշանակում է այդ պոտենցիալ խողովակաշարը եւս մեկ լրացուցիչ երթուղու հնարավորություն ստանա, որը ձեռնտու է եւ մեր տարածաշրջանի երկրներին եւ Եվրամիության երկրներին եւ այսօր գիտեք ինձ Համբուրգում գործար համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ ես մի միտք ասացի, որ տեսեք օգոստոսի 8-ին քաղաքական կարևոր որոշում կայացվեց եւ քաղաքական առաջնորդություն ցուցաբերվեց, բայց ես հիմա զգում եմ, որ տնտեսությունը մեզ, այսինքն քաղաքական գործիչներից վազանցում է։ Այսինքն մենք այդ լիմա չէ, որ Սևանի մայրողով քեզ համար քշում ես, մեկ էլ մի հատ ավտո եկավ, սենց արագ վազանցեց անցավ։ Հիմա ես զգում եմ, որ տնտեսությունը քաղաքականությանը վազանցում է եւ դա շատ լավ նորություն է։ Շատ լավ նորություն է, որովհետև այդ տնտեսական կապերը եւ տնտեսական հետաքրքրությունները, որոնք Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում եւ ավելի լայն համատեքստում ձևավորվում է, դրանք կայունության եւ անվտանգության ամենահուսալի երաշխիքն են, որովհետև երբ որ տարածաշրջանի բիզնեսները սկսեն իրար հետ փող աշխատել եւ ամեն մեկը իրանց երկրներին բերել լրացուցիչ եկամուտներ, այդ ժամանակ երկրներից ոչ մեկը մյուս երկրի ապակայունացման եւ ընդհանրապես տարածաշրջանի ապակայունացման նկատմամբ հետաքրքրություն չի ունենա, ընդհակառակը շատ մեծ հետաքրքրություն կցուցաբերի երկրների եւ տարածաշրջանի կայունության համար։ Եվ ես մեր գործարաններին քաջալերում եմ, որ իրանք այո տենց գան եւ քաղաքականությանը կներեք, ուզում եմ հասկանալի բառ օգտագործեմ ուղղակի աբգոն անեն։ Դա շատ կառուցողական աբգոն է, սովորաբար աբգոնը վտանգավոր առնում, այս դեպքում ամենահուսալի եւ լավ աբգոնն է, որ տնտեսությունը քաղաքականությանը գա եւ տարածաշրջանային տնտեսությունը գա տարածաշրջանային քաղաքականությանը աբգոն անի եւ իր հետևից այն ժամանակ ասում էի, որ հանդիպման ժամանակ այն ժամանակ մտածում ենք, որ տնտեսությունը կհրի քաղաքականությանը։ Հիմա տնտեսությունը կքաշի քաղաքականությանը, որը ավելի էֆեկտիվ է։ Հաջորդ հարցը հանրային ռադիո։ Պարոն վարչապետ, Բերլինում պանելային քննարկման ժամանակ Ադրբեջանի դեսպանը ձեզ հարց ուղղեց, թե երբ է Հայաստանը փոխելու սահմանադրությունը, դա անվանելով վերջին խոչընդոտը խաղաղության կնքման ճանապարհին։ Ուզում եմ հարցնել մեզ համար Ադրբեջանի կողմից կա խոչընդոտ խաղաղության պայմանագիրը ստորագրելու այսօրվա դրությամբ, եթե հենց Ադրբեջանը դադարի պայմաններ առաջ քաշել։ Կներեք, վերջին հատվածը լավ չհասկացա։ Փաստացի այս պահին ըստ իմ տպավորությամբ մեզ խանգարում է պայմանագիր ստորագրել հենց Ադրբեջանի առաջ քաշած պայմանները։ Դե մեզ ոչ թե խանգարում է պայմանագիր ստորագրել, հիմա մենք աշխատում ենք ու մենք պայման չունենք խաղաղության համաձայնագիրը ստորագրելը, Ադրբեջանը այդքան էլ պարզ չի, պայման ունի, պայման չունի եւ այլն, որովհետեւ այդ թեմաները իրենք առաջ են քաշում եւ մենք այդ թեմաների հետ առնչվում եւ առերեսվում ենք եւ դուք այնտեղ եթե ներկայեք ես մեր պատասխանում ամբողջական ներկայացրի մեր դիրքորոշումը, որովհետեւ հարցը ինչ է, ես պարզ հարց եմ տալիս, ասում եմ ուզում եմ հասկանամ Ադրբեջանը ուզում է որ մեր սահմանադրության մեջ տարածքային պահանջներ լինեն, թե իրոք անկեղծորեն մտածում է որ մեր սահմանադրության մեջ տարածքային պահանջներ կան։ Եթե անկեղծորեն մտածում է, որ խնդրեմ կա այդտեղ, այդ խնդրեմը լուծելու ամենակարճ ձևը խաղաղության համաձայնագիրը ստորագրելն է։ Ինչու՞։ Որտեվ երբ որ խաղաղության համաձայնագիրը ստորագրվի,
Մենք մեր օրենսդրությանը համապատասխան պարտավոր ենք, ստիպված ենք, չենք կարող չուղարկել Սահմանադրական դատարան, որպեսզի Սահմանադրական դատարանը ստուգի այդ համաձայնագրի համապատասխանությունը Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը։ Հիմա այդտեղից երկու տարբերակ կա, կամ Սահմանադրական դատարանը որոշում է, որ համաձայնագիրը համապատասխանում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրությանը։ Այդ դեպքում մենք ոչ մի խոչընդոտ չունենք այն ուղարկել ազգային ժողով եւ վավերացնել։ Երբ որ վավերացվում է համաձայնագիրը ազգային ժողովում, Սահմանադրության 5-րդ կետի, կարծեմ 3-րդ մասի համաձայն, վավերացված միջազգային պայմանագրերի եւ մեր ներքին օրենսդրության մեջ հակասությունների դեպքում միջազգային պայմանագիրը ունի ավելի բարձր իրավական նշանակություն։ Երբ որ այդ համաձայնագիրը ստանում է ավելի բարձր իրավական նշանակություն, Հայաստանը ուզենայել չի կարա տարածքային պահանջներ ունենա Ադրբեջանից։ Ինչու՞։ Որովհետև այդ համաձայնագրի առաջին հոդվածում, որը արդեն հրապարակային փաստաթուղթ է, գրված է, որ ելնելով այն իրողությունից, որ Խորհրդային Միության հանրապետությունների ադմինիստրատիվ սահմանները դարձել են պետական սահմաններ, կողմերը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը եւ քաղաքական անկախությունը։ Երկրորդ հոդվածում ասվում է, որ այդ հենքի վրա կողմերը միմյանցից չունեն տարածքային պահանջներ եւ պարտավորվում են ապագայում եւս չներկայացնել տարածքային պահանջներ։ Մեկ ուրիշ հոդվածում ասում է, որ կողմերը չեն կարող հղում անել իրենց ներքին օրենսդրության վրա տվյալ համաձայնագրի ի կատար ածումը ձախողելու համար որպես արդարացում։ Հետևաբար, երբ որ այս համաձայնագիրը վավերացվում է, Հայաստանը ուզենայել չի կարող տարածքային պահանջներ ունենալ Ադրբեջանից։ Այս առաջինը։ Երկրորդ տարբերակը, որ մեր Սահմանադրական դատարանը որոշում է, որ չի համապատասխանում համաձայնագիրը մեր Սահմանադրությանը։ Ես այդ ժամանակ ասել եմ, որ ես ինքս ասում եմ, որ այդ դեպքում Սահմանադրական փոփոխություններ կնախաձեռնեմ, որովհետև կարծում եմ, որ ձեռք բերված խաղաղությունը այնպիսի արժեք է, որ ասում եմ, որ պետք է ամենօրյա խնամք տանենք եւ խնամք տանենք, որ արժի գնալ եւ այդ փոփոխությունը անել։ Բայց այսօր ես չունեմ լեգիտիմություն Հայաստանի ժողովրդին ասել, գիտեք ինչ, եկեք Սահմանադրությունը փոխենք։ Ինչու՞։ Որտեղ Հայաստանի ժողովուրդը ինձ կասի, որ 2024 թվականի սեպտեմբերին մեր Սահմանադրական դատարանը որոշում է կայացրել, որ Ալմատի հռչակագիրը, որը հիշատակված է իդեպ խաղաղության համաձայնագրի նախաբանում, համապատասխանում է մեր Սահմանադրությանը, համապատասխանում է մեր Սահմանադրությանը։ Հետևաբար ինչի փոխենք մեր Սահմանադրությունը։ Կստացվի, որ մենք քմահաճույքի համար ուղղակի փոխում ենք Սահմանադրությունը։ Իսկ քմահաճույքը, բա որ դրանից հետո երկրորդ քմահաճույքը ի հայտ եկավ, բա որ դրանից հետո երրորդ քմահաճույքը ի հայտ եկավ, ու չորրորդ ու այդպես շարունակ ինչ ենք անելու։ Այսինքն այս նրբությունը պետք է հաշվի առնել, բայց իհարկե նաև մենք Ադրբեջանի հետ երբեք չենք քննարկել ու չենք քննարկում մեր Սահմանադրության հարցը, որտեղ համարում ենք, որ դա մեր ներքին հարցն է։ Եվ մեր ներքին հարցի տրամաբանությամբ քաղաքացիական պայմանագիր կուսակցություն համաժողովի վերջին հռչակագրում մենք անդրադարձ ենք ունեցել նոր Սահմանադրության ընդունելու օրակարգին, որի միջայլոց մենք որդեգրել ենք դեռ 2018 թվականից, ասելով, որ թողենք այս Սահմանադրությունը մի հատ հասկանանք, խորհրդանական կառավարման մոդելը լավ է, վատ է, որովհետև այդ ժամանակ 18 թվին, երբ որ ես դարձա վարչապետ, երկու ամիս էր Սահմանադրությունը ուժի մեջ մտել, հələ հոդվածներ կային, որ դեռ նոր պետք է մտնեին ուժի մեջ։ Ընդհանրապես ուրիշ բանի մասին կարող եմ ասել, օրինակ ես ծանոթացա Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության հայտարարությանը Հայաստան Եվրամիության ռազմավարական օրակարգի հռչակագրի հետ կապված, եւ տեսեք, ես ինչ իրավիճակ եմ տեսնում։ Իրավիճակ եմ տեսնում, որ Ադրբեջանը մի կողմից ասում է արևմտյան Ադրբեջան, այն մյուս կողմից ասում է վայ գրած է Ղարաբաղյան հայեր եւ այլն եւ այլն եւ այլն։ Ես 2025 թվականի իմ
ուղերձում ներողություն 25 թվականի օգոստոսի 18-ին, օգոստոսի 8-ին հաջորդած իմ ուղերձում ես ասել եմ, որ այդ վերադարձի թեման շատ վտանգավոր թեմա է։ Եվ ես հիմա ուզում եմ բաց հրապարակային Ադրբեջանին անել առաջարկ, որովհետև այդ թեմաներով ինչքանով իրանք խնդիր ունեն, մենք էլ խնդիր ունենք։ Ես առաջարկում եմ, որ մենք համատեղ ընդունենք ճանապարհային քարտեզ, այս երկու թեմաները զուգահեռ փակելու ուղղությամբ։ Որտեւ ես արդեն ասել եմ բաց հրապարակային, ես մեր Ղարաբաղի ժողովրդին էլ եմ ասել, որովհետեւ ասում են, բա պիտի վերադառնանք, ես ասել եմ դա իրատեսական չի։ Մենք այսօր մեծ ծրագրեր ենք անում, իմիջայլոց ասեմ, որ ասում են, այ պետական պարտքը ավելացել է, այս նորը ազգային ժողովում առիթ ունեցա ասելու։ Երկու ուղղություն կա պետական պարտքի ավելացման։ Մեկը զինտեխնիկա, սպառազինության եւ տեխնիկայի գնումը, պաշտպանական կապիտալ ծախսերը, երկրորդը Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր ժողովրդի կարիքները, որովհետեւ երկուսն էլ մեզ համար մեծ ու միանգամից անհրաժեշտ ծախսեր։ Մենք այդքան ծախսը անում ենք, որ մարդիկ մնան Հայաստանում։ Որովհետև եթե մենք շարունակենք վերադարձի օրակարգը, այդ նշանակում է մենք նորից սկսենք Ղարաբաղյան շարժումը։ Ես ասել եմ, որ մենք պետք է չշարունակենք Ղարաբաղյան շարժումը։ Հիմա Ղարաբաղյան շարժումը ավարտվել է եւ ինքս իրան սկսելու փորձերը օգտակար չեն։ Բայց մյուս կողմից Հայաստանում էլ տեսնում են, որ Ադրբեջանը օգտագործում է անդադ արևմտյան Ադրբեջան, ինչ որ անհասկանալի տերմինաբանություն։ Հիմա պետք է հասկանալ, որի պատճառն է, որը պատճառ է եւ որը հետևանք է։ Բայց ես ասում եմ, ուղիղ առաջարկ եմ անում, հույս ունեմ այս առաջարկը կթարգմանվի, որպեսզի տեղ հասնի, ես ասում եմ, եկեք, նստենք, միջոցառումների ճանապարհային քարտեզ մշակենք, ոնց ենք այդ թեման հանում, որովհետեւ այդ թեման հանելը նշանակում է երկարաժամկետ ռազմավարական առումով ընդհանրապես բացառել որևէ կոնֆլիկտային իրավիճակ։ Ես գիտեմ, որ դա ցավոտ թեմա է, բայց ես քանի որ արդեն ուղերձում ասել եմ դա, ես դա չի կարա ուղղակի շարունակություն չունենա։ Այդ թեմայի շարունակությանը խանգարում է Արևմտյան Ադրբեջանի եւ այս կարգի ինչ որ խոսում, ինչ արևմտյան։ Ես ասել եմ, որ Հայաստանի Հանրապետությունում չի կարող լինել Արևմտյան Ադրբեջան։ Եվ այո, ընդունում եմ նաև, որ եթե մենք ճանաչել ենք միմյանց տարածքային ամբողջականությունը, իսկ մենք ճանաչել ենք միմյանց տարածքային ամբողջականությունը, ուրեմն պետքա դա ամբողջական իրականացնենք։ Այս այն պատկերացրած ճանապարհը։ Բայց էլի մեկը ասում եմ, գիտեք ինչ, էլի թեմաներ կան, բազմաթիվ թեմաներ կան։ Ես պետքա մի բան արձանագրենք, որ ինքը հայու խաղաղությունը իրադարձություն է, բայց ինքը առանձին վերցրած մի իրադարձություն չի։ Ինքը գործընթաց է, որտեղ ինքը պետքա անդադ զարգանա։ Ընդ որում ինքը պետքա չկանգնի, որովհետև երբ որ լճացավ խաղաղության գործընթացը, ինքը ռիսկեր է վերելու։ Ինքը պետքա անընդհատ զարգանա, այո, վերածվի եւ տրանսֆորմացվի տնտեսական համագործակցության, տնտեսական հարաբերությունների եւ նաեւ այդ է պատճառը, որ ես ուրախանում եմ, որ տնտեսությունը քաղաքականությանը վազանցում է, որովհետեւ տնտեսությունը իր տրամաբանությունն է վերելու։ Մարդիկ ի վերջո գալու է եւ եկել է այդ պահը, որ ի վերջո երկու կառավարություններին ասելու են թողեք հանգիստ ապրենք։ Հերիքա վերքերը փորել, հերիքա անդադ վերքերի վրա աղ լցնել, պետքա մի օր ավարտվի այդ ամեն ինչ, և այդ ժամանակը հիմա է, այդ ավարտը արձանագրվել է, ավարտի քաղաքական կամքը արձանագրվել է, և պետք չի անընդհատ վերքերը, նայում եմ խորհրդակցություն են արել, ասում են վերնագիր տեսամ է դա, Ղարաբաղյան բանը, Ղարաբաղի հարցը լուծված չի։ Հայաստանում ինչ-որ քննարկում է տեղի ունենում, ինչ-որ միտեղ։ Հիմա դա նաև ադրբեջանցիներն են տեսնում և հետևուց դե արի մի կողմից ասում են, որ լսում են, որ մեր ընդդիմությունն ասում Հայաստանում բռնաճնշումներ է, բռնապետություն է, Ադրբեջանն ասում է մի րոպե, այսքան բռնապետություն է, բա ինչի կառավարությունը այդ բաները չի արգելում։
ուրեմն իրանք թաքնված օրակարգ ունեն, ուրեմն իրական այդ որ ասում են Ղարաբաղի շարժումը ավարտել, մի կողմից ասում են ավարտել են, մյուս կողմից էլ ասում են գնացեք քննարկումներ արեք եւ այլն եւ այսպես շարունակ։ Մենք էլ մեր հերթին ասում ենք, մի րոպե, էս ի՞նչ է։ Ադրբեջանի կառավարությունը կամ նախագահի նստավայրը էս ի՞նչ է ֆինանսավորում արևմտյան Ադրբեջանի հետ կապված ինչ-որ միջոցառումներ, խոսույթներ եւ այլն եւ այսպես շարունակ։ Այս հարցը պետք է լուծվի։ Այս հարցը երկկողմ պետք է լուծվի եւ մենք մեր ժողովուրդներին հանգիստ ապրելու շանս պետք է տանք։ Այդ որ Ղարաբաղի հարցը չի լուծվել, այդ ի՞նչ է նշանակում։ Այդ ի՞նչ է նշանակում։ Այդ մարդիկ ինձ ասում են, բան արիք, տարակ, բան մի հատ էլ 7000 իրանց թվեր են հորինում 7000 երիտասարդի բանը կյանքը 1000 ներողություն եմ խնդրում իրանք այտենց գլուխը կերակ, բայց որ Ղարաբաղի հարցը չի լուծվել։ Ինչ եք առաջարկում, այսինքն ինչ եք, այսինքն դա ինչ է նշանակում։ Որ Ղարաբաղի հարցը չի լուծվել, բա ինչ է լինելու։ Բա ինչի եք մեղադրում, որ բան արինք։ Զոհերի համար ինչի եք մեղադրում։ Ղարաբաղի հարցի շարունակություն նշանակում է նոր պատերազմ, նոր զոհեր, նոր զրկանքներ, նոր շրջափակում եւ այլն իր անկանխատեսելի հետևանքով։ Նրանք ովքեր ասում են Ղարաբաղի հարցը չի լուծվել, ասում են, որ Հայաստանը պետք է նոր պատերազմ անի։ Բայց երբ որ իրանք ասում են Հայաստանում կան ուժեր, որոնք ասում են նոր պատերազմ պետք է անի Հայաստանը, Ադրբեջանն ասում է, ուրեմն ռազմական բյուջեները պետք է ավելացնենք, ուրեմն արևմտյան Ադրբեջանի խոսույթ պետք է որդեգրենք։ Այսինքն այս ամեն ինչը պարզ է, ասենց մանրամասն պետք է բացատրենք։ Ես զերծ էի մնում ասենց բացատրություններից, չնայած հիմնայում ինչի էի զերծ մնում։ Պետք է պարզ, թափանցիկ ամեն ինչի մասին խոսալ, որ մարդիկ հասկանան ինչի մասին է։ Նրանք ովքեր ասում են, որ Ղարաբաղի հարցը լուծված չի, նրանք ասում են, որ նոր պատերազմ պետք։ Ընդ որում ոչ թե կանխատեսել, ասում են նոր պատերազմ է պետք։ Նոր պատերազմ է պետք։ Եվ այո, կներեք, եւ այս ֆոնին ես ասում եմ, բա մյուս կողմից էլ ասում են Ղարաբաղը տվեց, արեց, հետո էլ ասում են, բա զոհեր եղա։ Բա ինչի համար են եղել, դա ինչի արտահայտությունն է, որ մենք այդ գաղափարին այնքան նվիրված ենք եղել, որ ամեն ինչի գնացել ենք հանու Ղարաբաղ, ամեն ինչի գնացել ենք, բայց այդ ճանապարհին մեր աչքերը բացվել են, մենք շատ բան ենք հասկացել, որ չենք հասկանում, ընդ որում ստեղ բանի խնդիր չի, ստեղ սոցիալ հոգեբանության խնդիր է։ Եվ այդ սոցիալ հոգեբանություն, այդ իմացածն է, որ մենք այսօր արտահայտում ենք իրական Հայաստանի գաղափարախոսության մեջ։ Այդ ամեն ինչը մեր ձեռք բերած գիտելիքն է, որը մենք ձևակերպել ենք, այդ իմիջայլոց ասեմ ձեզ, այդ տենց անընդհատ շատ կարևոր է, որ մեր մոտ այդ ավանդույթը չկա, որ մեր պատմական փորձը դարձնենք քաղաքական միտք, քաղաքական ձևակերպում, քաղաքական տեքստ, որպեսզի մենք ի վերջո հասկանանք, լավ, ինչը այն չենք անում, որ անընդհատ ողբերգությունների, մակարոնների, կոտորածների, ցեղասպանությունների միջով ենք անցնում։ Հիմա մենք այո, մեր նահատակների կյանքի գնով, ժողովուրդ ջան, մենք շանս ենք ստացել փոխել մեր ճակատագիրը։ Մենք շանս ենք ստացել, ասում ենք, չէ, մեզ մի կողմից ասում են անհամատեղելի է։ Մի կողմից մեղադրում են զոհերի մեջ, մի կողմից ասում են նոր զոհեր են պետք։ Խաղաղությունը հաստատված է, Ղարաբաղի հարցն էլ լուծված, բոլոր հարցերն էլ լուծված է։ Ղարաբաղի հարցն էլ լուծված, Ադրբեջանի հարցն էլ լուծված, Հայաստանի հարցն էլ լուծված, տարածաշրջանի հարցն էլ լուծված, տրանսպորտային կապուղիների հարցն էլ լուծված, սահմանների սահմանազատման հարցն էլ լուծված, բոլոր հարցերը լուծված են։ Մնում է մնալ այդ լուծումների շրջանակում, մնում է սադրանքների չտրվել եւ սադրիչ խոսույթներ չորդեգրել։ Եվ վերջին հարցը Սիվիկ։ Ցանկությունը շարունակելու թեման եւ ներկայացնել ընդդիմության մյուս քննադատությունը, որ ասում են ընդդիմությունն է զարգացնում այստեղ այդ խոսույթը, իշխանությունը հրաժարվում է վերադարձի
թեմայից, բայց այնտեղ Ադրբեջանի նախագահի մակարդակով է տարվում, բայց ես ուրիշ հարց ունեմ, պարոն վարչապետ, որովհետև շատ հետաքրքրում է նաև քաղաքացիներին վիզաների հարցը։ Մենք գիտենք, որ ազատականացման գործընթացը շարունակվում է, արդեն ռեալ process-ի մեջ ենք մտել, բայց դա երկար ժամանակ տևի, առնվազն 2 տարվա մասին են խոսում պաշտոնյաները։ Եվ այդ ընթացքում, պարոն վարչապետ, չնայած մենք Եվրոպայի միության հետ ունենք արդեն ռազմավարական գործընկերության օրակարգ, առանձին երկրների հետ եվրոպական ունենք այդպիսի օրակարգ, բայց մեր քաղաքացիները շարունակում են վիզաներ շատ դժվարությամբ ստանալ եւ նաեւ տուրիստական հոսքին են դրանով պակասում, այդ ավիաչվերթներն են պակասում, այսինքն տնտեսական հետևանքներ իր հետ բերում, այս իմաստով գոնե մինչեւ այդ ազատականությունը չկան այդ խնդիրները լուծելու ուղղված գործողություններ։ Շատ կարևոր նորություն իմացանք երեք Բերլինում, եւ որ Հայաստանի Հանրապետությունում Գերմանիայի դեսպանը ասաց, որ մյուս տարվանից հունվարից կամ գուցե փետրվարից Գերմանիայի դեսպանատանը այլևս հերթեր չեն լինի։ Ընդ որում մենք արդեն բավականին երկար ժամանակ աշխատում ենք Եվրամիության մեր գործընկերների հետ, ասելով, որ մարդիկ մեզ չեն հասկանում, որովհետև ասում են լուրերով նայում ենք, որ Եվրամիության հետ հարաբերությունները կարգավորվել են, իսկ միայն վիզա ստանալու դիմում հանձնելու համար մարդիկ 10 ամիս ստիպված են սպասել։ Եվ հիմա առաջին արձագանքը Հայաստանի Հանրապետությունում Գերմանիայի դեսպանատանն էր, ով ամենաբարձր մակարդակով պաշտոնապես հայտարարեց, որ մյուս տարվա սկզբից, երևի որպեսզի հիմա հայտարարեմ շատ մեծ աժոտաժ չլինի, լավ փետրվարից սենց ասեմ, այլևս հերթ ընդհանրապես գոյություն չի ունենալու։ Տալիս են վիզա, ում տալիս են կտան, ում չեն տալիս չեն տա։ Եվ հիմա այս շղթայական հույս ունեմ, որ այս բանը կշարունակվի նաև մյուս դեսպանատանների դեպքում եւ մենք այս խնդրից կազատվենք։ Բայց ես էլի ուզում եմ վերադառնալ բանի մի ուրիշ հարցի, որ էլի ներհայաստանյան բանավեճի հետ կապ ունի եւ այսօր Գերմանիայի գործարար շրջանակների հետ հանդիպման ժամանակ այս թեման խոսել եմ։ 2019 թվականից ես այդ թիվը ախրանթատ ուզում եմ հիշեմ, որովհետև տեղեկանքների մեջ կա, բայց մոտավոր 18 թվի համար դեպի Եվրամիություն ուղևորությունները մոտավորապես 400-500%-ով աճել են։ Չէ, մի րոպե, ուրիշ բան եմ ասում։ Ես հիմա ես վերադառնում եմ ներքաղաքական օրակարգ։ 400-500%-ով աճել են եւ 10 ամիսվա էլ բոլոր դեսպանատներում հերթ կա։ Այսինքն ճիշտ է, եթե մի պահ պատկերացնենք, ուրեմն այդ կնշանակի, որ իրականում 600-700%-ով են աճել։ Ես էլի ուզում եմ վերադառնամ։ Ես երբ որ խոսում եմ վիճակագրության մասին, տնտեսական աճի մասին, բարեկեցության մակարդակի աճի մասին, ինչ ասում են, ինչ ես խոսում, էլի գնացիք կաբինետներում փակվեցիք։ Ժողովուրդ ջան, այդ 700-600% աճի դեպի Եվրամիության մեկնողների։ Այդ ո՞նց է մարդը սեն ձեռները ծափ տալով, ծակ կոշիկով, սոված ծարավ, կարկատած բանով, գիքորի նման գնում է բան հռոմ կամ գնում է Բերլին, բայց մարդիկ որ գնում են Եվրամիություն, ասենք մարդը գնում է Եվրամիության տարածքում պետք է ասենք տոմսա նախ սկսենք հիմա բացարձակ բոլորը մոռացել են, որ Հայաստանի Հանրապետությունում ասենք ավիատոմսը ինքը սենց մի հատ անհասանելի ինչ որ մի բան էր աստղաբաշխական գներով։ Այսօր մարդիկ կարան 35 եվրոյով, 45 եվրոյով, 50 եվրոյով տոմս առնեն եւ դե ասեն դե ոչ մի բան ոնց եկան ինչ տարբերություն դե ինչա փոխվել է ոչ մեկ չի հիշում որ մամուլ ես խմբագիր եմ եղել տասնյակ տարիներով ավիատոմսերի մոնոպոլիայի դրա հետևում գործող կոռուպցիոն սխեմաների մասին տասնյակ տարիներով քննարկումներ են եղել
Բա երկրորդն էլ այդ մարդիկ գնում են Եվրամիություն։ Ինչով են գնում։ Հյուրանոց պետք է ապրեն, պետք է սնվեն։ Այսօր Հայաստանում բանը մարդիկ խմբերով, ես Facebook-ում եմ տեսնում։ Ու գրում են դե բաներ, շաբաթ-կիրակի գնացինք բան, ասենք Վիեննա, կոֆե խմեցինք, բան եկանք, հետ եկանք։ Ոչ մի բան չի փոխվել, բացարձակապես ոչ մի բան չի փոխվել։ Իսկ այն մի ժամանակ բանը կար, չէ՞, Խաթաբալադան, որ ասում էր, ես Էջմիածին 2 անգամ եմ եղել։ Հիմա Էջմիածինը փոխարինվել է Հռոմով, Բերլինով, Աթենքով, Վիեննայով, Փարիզով, բայց ոչ մի բան չի փոխվել, ոչ մի բան։ Հա Համբուրգով, բայց ոչ մի բան չի փոխվել։ Մարդիկ Եվրամիություն են գնում, Սևանի փոխարեն գնում են Եվրամիություն, բայց կառավարությունը կտրված է, սուտ է ասում, այդ աշխատատեղեր, տնտեսական աճ, բյուջե աճ, սուտ է հորինած, նկարում են թվեր։ Այդ թվերն էլ Եվրամիությունն է միջարած մեզ տվել։ Մենք չենք ասել։ Ես երբ որ այդ հարցը բարձրացրի, Եվրամիության դեսպանը ասեց կներեք էլի, բայց sense թվեր կա։ Այնպես որ Շնորհակալություն հարգելի լրագրողներ, պարոն Շնորհակալ վարչապետ, Շնորհակալություն։ Այսքանով եզրափակվում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի այցը Գերմանիայի Դաշնային Հանրապետություն։